Mr. Line, I'm of Jur, Pat McCann, Ahpuritz. Ես մեր սոցիալ դեմոկրատական այլ տեղ տեսակետ դեմոկրատիան Ինչ առաջ ես մեր սոցիալ դեմոկրատական այլ տեղ տեսակետ ներկայացնել հասկում, բայց կարծեմ, թե երկու հարցում այս դալիճիշ կանգնակի համախմբությունը, մեկը Նիկոլ Փաշինյանի հեռացումն է բոլոր հնարավոր քաղաքական տարբերակներով, մյուս կոնսենսուսային է, որ այս համախմբի միացյալ ներկայացում պետք է լինի բարձրացումը, դա երկրորդ համախմբությունն է, ճիշտ է, դերևս այդպիսի որոշում չկայացվել, բայց վստահեմ, որ այդ երկու հարցում կա համախմբություն, անշուշտ երկրորդ հարցի ճանապարհին ծանրադրական որոշակի արգելքներ կան, բայց լուծելի հարցը, որտեղ կարելի պետք է խորհրդանի միջոցով իհարկե հանրային ճնշման ճանապարհով, որտեղ իրենք ներկայացնում չեն լինի 148 հոդվածի որոշակի վերա։ Հիմա քննարկում է շատ հարցում այս առաջին հավաքել հնարավոր մետ բոլոր հարցերը գտնել, բայց վստահաբար երկու հարցի տպավորությունը այնպիսին է, որ մենք ունենք պատկերացում մի Հայաստանի մասին, որտեղ չպիտի լինի Նիկոլ Փաշինյանը ղեկավար և պիտի լինի անցումային ղեկավար Բաղդադ Սրբազանի հետ։ Ես դրա բանաձևը շատ հստացում եմ, այստեղ ինչ խոսում ենք կարամանատեսություն, եթե մենք չունենանք երկու երկորով կատվածահար եղած Երևան, և այդ կատվածահար եղած Երևանը հրաժարական չպարտադրի Փաշինյանին։ Ես տեսնում եմ դրան երկու-երեք ամսում հասնելու միանգամայն իրական մտքումս ունեմ ճանապարհային քարտեզ և միանգամայն իրական եմ համարում, եթե մենք ակնհայտ ծախող երուսխալներ չունենք։ Դա երկարատև գրոց է, երկու-երեք ամիսը արդեն երկար ժամանակ է սահմանազատման սահմանադրման գործընթացը չի սպասում և պարբերաբար արդյունքներ չի ունենում։ Այնպես չի, որ երկու-երեք ամիսը պիտի գնանք, հետո նոր գանք երկու-երեք ամիս հետ բանենք, այս երկու-երեք ամիսը ես եռացող եմ պատկերացնում, իսկ ինչքան հանրային դիմադրությունը մեծ լինի, այնքան դիմադրողականությունը Հայաստանի մեծ կլինի, այսինքն նաև մենք այդ խնդիրը ունենք քաղաքական։ Գիտեք, ես քաղաքական գործիչ եմ, որ մի ճանապարհով չեմ ուզում այդպես սահմանափակենք, կլինի իմպիչմենտը, կարվի իմպիչմենտը, կլինի հրաժարական պարտադրելը, պետք է արվի այդ ճանապարհով, կլինի մանդատներից հրաժարվում արդյունավետ ճանապարհ, պետք է փորձել, այսինքն պետք է ընդհանրապես բոլոր 3-4 ճանապարհները, որ կան, ակնհայտ է, որևէ մեկը չի կարող իրենք աշխատել մի ճանապարհի վրա և մտնել բանկ։ Պարոն Սուրենյան, ես պատմելի Սրբազանի խոսակի չեմ, չեմ կարող իր անունից իրավասություն չունեմ, բայց նա խոսում էր քաղաքական ռացիոնալիզմի հաղթանակի և քաղաքական սննդի վարչանի առաջնորդության մասին։ Իսկ ձեր իշխանապետության հասնելու տեսլականը և այս շարժման որքանով էր համակրում, ինչպես տեսնում ենք, դուք ավելի ռադիկալ քայլերի կողմից եք։ Ես ռադիկալ քայլերի չեմ, ես ռացիոնալ քայլերի ծեմ ու միշտ եմ ծեմ։ Մենք ամսի 22-ին մեր ճանապարհային քարտեզը կներկայացնենք, բայց եթե ես այստեղ եմ, նշանակում աջակից եմ շարժմանը և մաս եմ, առավել ևս երկու գլխավոր հարցի, եթե նույն պատասխանը ունենք ուսանության, իրենք իրար են տակտիկական տարբեր մոտեցումներ կարող։ Իսկ որ ասում եք հանրային Նիկոլ Փաշինյանի հեռացումն է կեր Բաղդադ Սրբազանի առաջ։ Այդ երկու հարցում համաձայնություն դա, որ հարցում չկա համաձայնություն դա, այդպեսի հարց։ Իդեք տարբեր մոտեցումներ կան, օրինակ ես կարծում համաձայնություն կա, այդպեսի հարց։ Գիտեք, տարբեր մոտեցումներ կան, օրինակ ես կարծում եմ, որ դիտարկելի պետի լինի նաև մանդատների իրաժարման, ինչ որ փուլի, եթե իմպիչմենտը հանկարծ չստացվի,
չի առաջանա, բայց կառաջանա քաղաքական վակում։ Հայաստան ռեսուրս չունի հյուսիսային Կորեա դառնալու։ Գուցեև չաղթարվեն, գուցեև չաղթարվեն։ Դրա ճանապարհը հեղափոխությունն է, դրա ճանապարհը հեղափոխությունն է, իշխանության գրողը ժողովուրդն է։ Եթե պետական մարմինները ամբողջովին պետք է հանրային տրամադրությունները անտեսեն, ժողովրդին փոփոխություն առաջացնելու մեկ ճանապարհ է մնում՝ հեղափոխությունը, դա էլ է սահմանադրական գործիք։